յուրաքանչյուր արտադրող երկիր զարգացած եւ կայուն հզոր է իր արտադրանքով։ Երկրի զարգացման այս մոդելը մտքում Անահիտը 2029-ին տեսեց տնտեսական դժվարություններն ու շոկոլադի արտադրություն հիմնեց։ Շոկոլադե հավաքածուներ, սալիկներ, տարբեր համերով հարսանեկան տեսականի ունենք, որը շուտով արդեն դուրս եկավ, միտուփի մեջ 97 հատ շոկոլադե, տակը մարգարիտներ են շարժվում հետաքրքիր։ Ունենք գտիրքո երազը տեսակը, որին ներսում մաղթանքներ են։ Չրերով, ընդեղենով ու անուշեղենով համադրված շոկոլադի ամեն մի հատիկ, մինչև տուփի մեջ հայտնվելը փորձաշրջան է անցնում ու գնահատվում ֆոկուս խմբի կողմից։ Երազանքներն իրականանում են անվանումով այս շոկոլադների հաջողության գրավականն Անահիտն այսպես է բացատրում. Մեր գաղտնիքը, որ կարճ ժամանակում կարողացանք սիրվել շուկայում, դա սերն է, սերը աշխատանքի եւ նվիրվածությունը, եւ դա միայն իմ աշխատանքը չէ, դա թիմի աշխատանքն է, որովհետեւ ես միայն չէի կարող այդ ամենը չնանել, եւ առանց ամուսնուս աջակցության այդ ամենը չէր իրականանա։ Ղեկավարում եմ արտադրության պրոցեսը սկզբից մինչեւ վերջ, մեծ սեր ենք դնում այս աշխատանքի մեջ։ Տարեկան 2-3 նոր տեսականի են շուկահանում։ Քաղցրի սիրահարների անբաժան սուրճը նոր արտադրանքներից է։ Մոտ 1 ամիս է, ամեն օր 20-ից 30 բաժակ սուրճի համտեսներ եմ ես ինքս փորձել։ Հետո նոր արդեն ֆոկուս խմբերի միջոցով ընտրել ենք 3 համ սուրճեր, սուրճի ներսում ներդրված է շոկոլադ։ Նախորդ տարվա համեմատ արտադրողականություն 8 անգամ մեծացրել են ապրանքը ներկայացրել ռուսական ու ամերիկյան շուկաներում։ Ունենք արդեն փոքր արտահանումներ, հենց մեր նպատակը արտահանումն է, մեր հայկականը դրսում ավելի ճանաչելի դարձնելը։ Շոկոլադի ամեն մի հատիկի հետ բարեմաղթանքներ, սեր ու ջերմություն տարածող այս արտադրամասում մի մեծ երազանք ունեն։ Ուզում եմ որակյալ արտադրանք ստեղծել, շատ աշխատատեղեր ստեղծել, որպիսի հպարտությամբ արտահանելուց նշենք հայկական արտադրանքը։